Մահմեդական աշխարհը մեր դեմ հանելով Բաքուն ու Անկարան նպատակ են դրել լիկվիդացնել Հայաստանը։ Ինտերֆաքսի փոխանցումը դեկտեմբերի 17-ին Աֆղանստանի նոր նշանակ դեսպանի հավատարմագրերը ընդունելիս Ալիևը հայտարել է, որ Արցախի ազատագրված տարածքներում ամբողջովին ոչնչացված են ադրբեջանական պատմական հուշարձանները և մշակութային կոթողները։ Ամբողջովին ոչնչացված են մզկիթները կամ օգտագործվել են կենդանիներ պահելու նպատակով։ Սրանով հայերը ոչ միայն վիրավորել են ադրբեջանցիների զգացմունքները, այլ նաև բոլոր մահմեդականների։ Ալիևը կոչ է արել բոլոր մահմեդական երկրներին զերծ մնալ Հայաստանի հետ որևէ հարաբերություններ ունենալուց, քանի որ Հայաստանը վարում է իսլամաֆոբիայի քաղաքականություն։ Թեմայի շուրջ առաջին լրատվականը զրուցեց արտակարգ և լիազոր դեսպան Արման Նավասարդյանի հետ։ Պարոն Նավասարդյան, ինչպիսի վտանգներ է պարունակում Ադրբեջանի կողմից հետս հետ է առավել ակտիվացող այս թեզը Հայաստանի համար։ Սա այն քաղաքականությունն է, որ իրենք պլանավորած վարում են Հայաստանի դեմ մուսուլմանական աշխարհի բոլոր ֆորումներին և իսլամական երկրների կոնֆերանսներին։ Դա իր արդյունքը տալիս է։ Համենայն դեպս տարիներ շարունակ այդ ուղղությամբ նրանք ունեն լավ համագործակցություն։ Ես նկատի ունեմ հենց այդ ուղղությունները. Աֆղանստան և հիմնականում Պակիստանի վրա նրանք շատ մեծ խաղադրույքներ են անում։ Տարիներ շարունակ նրանք հակահայկական, հակաարցախյան քաղաքականություն են փորձում վարել։ Միջին Ասիայում իրենք առավելապես հաջողություն ունեն, որովհետև արաբական աշխարհում միանշանակ չեն ընդունում իրենց քաղաքական հայտարարությունները ընդդեմ Հայաստանի, օրինակ Սաուդյան Արաբիան, Արաբական Միացյալ Էմիրատները, երկրներ, որոնք դրական են տրամադրված Հայաստանի նկատմամբ։ Ինչպիսի քայլեր պետք է ձեռնարկի Հայաստանը կանխելու համար այս թեզի ամրապնդումը մահմեդական աշխարհում։ Ես շատ մեծ կասկածներ ունեմ, որ այս ուղղությամբ կիրառվում են բազմավեկտոր քաղաքականություն, այսինքն այն երկրների հետ, որոնք քրիստոնեական չեն, բայց որոնց հետ պետք է հատուկ աշխատանք տարվի, որպեսզի նրանք չդառնան Հայաստանի դեմ գործող պետություն կամ Հայաստանի դեմ գործող ուժ, ինչի հնարավորությունը հիմա շատ մեծ է։ Փաստորեն, Թուրքիան ու Ադրբեջանը մեկ ընդհանուր քաղաքականություն են վարում, իսկ մենք մենակ ենք այդ խնդրում, որովհետև քրիստոնեական աշխարհը նման ակտիվություն չունի։ Իրենք հիմա ձեռնարկել են թուրանական բանակ ստեղծելու հարցը, և սա շատ լուրջ խնդիր է։ Չգիտեմ, մեր դիվանագիտությունը այս ամենի շուրջ կարողանալու է բարձրացնել մեծ աղմուկ կամ պայքար, որը անհրաժեշտ է։ Ես կասկածում եմ, մեր դիվանագիտությունը շատ ցածր մակարդակի վրա է։ Վարչապետը փոխանակ այդ հարցերով զբաղվի, գնացել է Սյունիք, ասում է. Նայեմ քո աչքերի մեջ, ասեմ, թե ես ինչքան լավն եմ։ Մանավանդ հիմա շատ լավ ժամանակահատված էր, որ կարողանային այս ուղղությամբ քաղաքականություն իրականացնել, բայց չեն անում։ Էրդողանի Բաքվում արած հայտարարությունը Հայաստանի հետ կապված ընդամենը մի աղջնակ է կիսատ-պրատ անհասկանալի հայտարարությամբ պատասխանում։ Ես համարում եմ, որ ոչինչ չարվեց։ Շատ ակտիվ կերպով օգտագործել նաև հանրային դիվանագիտությունը։ Ես նկատի ունեմ փափուկ ուժի քաղաքականությունը։ Պատերազմի անցած օրերը ցույց տվեցին, որ պետք է ակտիվ օգտագործել նաև Սփյուռքի ներուժը։ Եթե մի բան կատարվեց այն օրերին, կատարվեց հենց այդ ուղղությամբ և ոչ թե պետական քաղաքականության։ Եթե մենք նայենք, թե ինչ արվեց պետական քաղաքականության մակարդակով, ապա բոլոր առանցքային երկրների դեսպաններին պետք է հետ կանչ։ Նրանք ցույց տվեցին իրենց քաղաքական իմպոտենցիան։ Մենք գիտակցում ենք մահմեդական աշխարհի մեր դեմ դուրս գալու վտանգները։ Ըստ երևույթին գիտակցում ենք, որովհետև մեր դեմ հստակ ծրագրավորված և պլանավորված քաղաքականություն է իրականացվում։ Սա մտնում է Թուրքիայի պանթուրքիստական քաղաքականության մեջ և նպատակ է դրված լիկվիդացնել Հայաստանը։ Չկա Սյունիքի խնդիր, կա Հայաստանի և հայկական հարց։ Դեկտեմբերի 21-ին Սյունիք այցելելու մասին վարչապետ Փաշինյանի որոշումը լարել է իրավիճակը Հայաստանի հարավում։ Գորիսի քաղաքապետի կոչով սյունեցիները փակել են ճանապարհը, որպեսզի թույլ չտան Փաշինյանին մտնել մարզ։ Վարչապետը հայտարարել է, որ պետք չէ լարել կրքերը, և ինքը մեկնում է սյունեցիների մտահոգություններին ծանոթանալու, դրանց վերաբերյալ բոլոր հարցերին պատասխանելու, նրանց աչքերին ուղիղ նայելու համար։ Սյունիքի հարցում մտահոգությունների շարժառիթները միանգամայն պարզ են, դրանք անցնող օրերին անընդհատ լրահոսում էին, պայմանավորված հայ-ադրբեջանական սահմանազատման գործընթացի հետ։ Այդ կապակցությամբ դեկտեմբերի 18-ին Հայաստան և Ադրբեջան ժամանեց Ռուսաստանի Դաշնության անվտանգային դաշնային ծառայության ղեկավար Բորտնիկովը։
Արկա իրավիճակը ակնհայտորեն ունի երկու շերտ. Հայաստանյան ներքաղաքական, որը ծրվել է նոյեմբերի 9-ից հետո, և ռեգիոնալ ռազմաքաղաքական։ Հայաստանի պաշտպանության նախարարությունը հայտարարեց, որ Հայաստան-Ադրբեջան սահմանի Սյունիքի մի շարք հատվածներում, որպես անվտանգության հավելյալ երաշխիք, կտեղակայվեն ռուս սահմանապահներ։ Ռուս սահմանապահները ըստ երևույթին փոխզիջումային տարբերակ են, երբ այդ հատվածները չեն մնա Հայաստանի զգողության ներքո, բայց չեն ներանցնի Ադրբեջանի։ Այնտեղ կտեղակայվեն ռուս սահմանապահներ։ Հայաստանի իշխանությունը հայտարարում է, որ Հայաստանի տարածքից չի զիջվում ոչ մի կիլոմետր, սակայն անկասկած է, որ խնդիրը այդ հանգամանքը չէ, այլև այն, որ ադրբեջանցիները, եթե անգամ իրենց տարածքում, սակայն հայտնվել են հայկական բնակավայրերից ձեռք մեկնելու չափ հեռավորության վրա։ Սա իրավիճակի լրջագույն փոփոխություն է, հաշվի առնելով բոլոր ներկերանքները, հոգեբանականից մինչև ռազմաքաղաքական։ Մյուս կողմից Փաշինյանի այցը և այդ հարցերին պատասխանելու պատրաստակամությունը պետք է դիտվի սյունեցիների և իշխանության երկխոսության միջոց, և պատասխանները չբավարարելու դեպքում նրանց բողոքը կդառնա էլ ավելի ուժեղ և հիմնավոր, թեև այժմ էլ խոսքը որևէ կերպ չի կարող լինել անհիմն բողոքի մասին։ Սակայն, տվյալ պարագայում հարցը այն է նաև, որ չկա սյունեցիների բողոք կամ մտահոգություն, որպես այդպիսին։ Բանն այն է, որ Սյունիքի խնդիրը նաև Երևանի խնդիրն է, Դիլիջանի խնդիրն է, Գյումրու, Թալինի, Հայաստանի խնդիրն է, այդ խնդիրների բերած օրակարգերը, ինչպես ռազմաքաղաքական, այնպես էլ ներքաղաքական հարթության վրա ծավալվում են զուգահեռներով կամ որոշակի առումներով գուցե հատվելով, սակայն գերխնդիրն է, որպեսզի Հայաստանը ու հայաստանցիները չմնան երկու այդ զուգահեռի արանքում, երբ ներքաղաքական դերակատարները կփորձեն լուծել իրենց խնդիրները, ռազմաքաղաքական դերակատարները մասնավորապես Ռուսաստանը իր, իսկ հայաստանցիները Սյունիքից մինչև Լոռի, Տավուշ կամ օրինակ իրենց խնդիրների հետ կմնան այդ արանքում։ Որթե կորույս ծնողի արցունքը ցավի համ ունի, որթե կորույս ծնողի սիրտը սաթի գույն ունի, ազգադավների դաժանությունը արյան հոտ ունի, զինվոր այսօր պարզ հայտարարում է, որ պատերազմը ավարտված չէ, որ թուրքի հետ կող կողքի 5 մետրի վրա են կանգնած, որ կանգնած են քնում մի աչքը բաց ու մատը ավտոմատի ձգանին, Սաֆարովը մորթեց խաղաղ քնացային, հայը մորթվեց 1915 թվականին իր տանը նստած, հայը մորթվեց Սումգայիթում ու Բաքվում իր տանը քնած, հայը այսօր մորթ վեց իր այգու նուրը հավաքելիս ու խառնվեց ծորացող նրան հյութը հայի ծորացող արյան հետ ու խամրեց արևը հայի, որդիկ որբացան, կանայք այրիացան, մայրեր մի գիշերում ծերացան, հայրեր ցավից ու անկարողությունից համրացան, իսկ դավաճանները դեռ Նիկոլ հերացիր են գոռում, փաթաթված իրենց հազարավոր դոլարանոց մորթե մուշտակների մեջ հայեր մահացեք են անվերջ գոռում, եռաբլուրն են պղծում, իսկ հարյուրավոր տարհանված ընտանիքների երեխա բոբիկ ոտքերով շեմին կանգնած կոշիկ ունենալ են երազում, հայի ցավը սաթի գույն ունի, արցունքը ծովի համ ունի, կյանքն էլ մազից է կախված, հայը դավաճանների երեսից վաղվա օրվա ակնկալիք չունի, ցույց տվեք մի հոլովակ, որտեղ 17 կուսակցություններից մեկը մի զոհված զինվորի տան դուռ է բացել, մի զոհվածի հոր ձեռք է սեղմել, մի տարհանված ընտանիքի երեխային մի կտոր ցամաք հաց է տարել, չկա հոլովակ, չկա, քանի որ ժամանակ չկա, միտինգները կլանում են ամբողջ ժամանակը, իսկ այդ ժամանակի դատարկ տողերը զինվորները լցնում են դավաճանության մասին նոր պատմություններով, հայ ազգ արցունքն աչքին հերոս ու ողջ մնացած գերիներին դիմավորեց աղոթքով, դիմավորողների մեջ ոչ հոգևորականներ կային, ոչ էլ 17 կուսակցություններից որևէ անդամ, ավելին, նրանք ակտիվ քննադատեցին գերիների վերադարձը և մեղադրեցին նրանց ողջ մնալու համար։ Անդրադառնալով գերիների թեմային, նշեմ նաև, որ Ռուստամ Մուրադովն ասել է, որ պաշտոնական Բաքուն ընդունում է հայկական կողմից գերեվարված 62 քաղաքացու փաստը, խոսքը Խծաբերդի հատվածում կորած անձանց մասին է, սա շատ կարևոր երաշխիք է մեր գերիների կյանքի, առողջության, անվտանգության, ինչպես նաև նրանց վերադարձի համար, հուսանք և հավատանք, որ մեր գերիներին շուտ կվերադարձնեն, իսկ ներքին պառակտիչները գոնե այս անգամ լուր կմնան և իրենց փոխարեն սահմանը
հսկած ու գերի ընկած հերոսին դավաճան չեն անվանի։ Բարի լուրերի շարքից հրաշքներ փաստորեն կատարվում են։ Թշնամու վերահսկողության տակ անցած տարածքներում իրականացվող որոնողական աշխատանքների արդյունքում ավելի քան 70 օր անհայտության մեջ հերոսաբար մաքարած մեր 6 ժամկետային զինծառայողները ռոպեներ առաջ վերադարձան հայրենիք։ Նրանք տուն վերադարձան։ Ընթերցում եմ նրանց անունները. Այվազյան Արսեն Կարենի, Սահակյան Դավիթ Գեղամի, Ստեփանյան Նիկոլայ Սեյրանի, Հարությունյան Արթուր Գարիկի, Արմաղանյան Արման Արշակի, Թումանյան Ռուսլան Սարգսիսի, Բարի գալուս տուն, մեր քաջ զավակներ։ Վերադառնամ Եռաբլուր եւ ասեմ, որ եւս մեկ սպասելի տեսարանն այն էր, որ Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանն ու վեհապար հայրապետը Եռաբլուր գնացին հայ ժողովրդի բազմահազարանոց այցի հաջորդ օրը։ Գնացին մենակ ժողովրդից զատ, իսկ այդ մասին ժողովուրդը տեղեկացավ մամուլից այցի հաջորդ օրը։ Եռաբլուր այցելեց իրական հայ ժողովուրդը, առանց 5000 դրամով հոգին սատանային վաճառելու, գնաց ու ծնկեց զինվորի թացողաթմբին ու ներողություն խնդրեց, ու շնորհակալություն հայտնեց, ու լաց եղավ։ Ոչ մի հոգևորական չգնաց Եռաբլուր և չայցելեց զոհվածների շիրիմներին։ Հետպատերազմյան ժամանակահատվածում ականատեսը եղանք հայ առաքելական եկեղեցու սպասավորի մոտեցմանը։ Տեսանք սիրո ու նվիրման չափը հայ ժողովրդի հանդեպ։ Տեսանք նրանց ելույթները վճարովի միտինգների հարթակներից։ Տեսանք ու լաց եղանք։ Տեսանք ու ցավ ապրեցինք։ Տեսանք ու Աստված կանչեցինք։ Տասնյակ հոգևորականներ ոչ միայն վաճառել են իրենց, այլ նաև փորձում են հայ առաքելական եկեղեցին ներքաշել քաղաքական հաշվեհարդարի և իրենց բիզնես կայսրությունը, իրենց միլիոնները, դղյակներն ու կարողությունը պահելու համար, այլև բացահայտ պարակտություններ են մտցնում ժողովրդի մեջ, այդպես էլ չգիտակցելով, որ ճանապարհ են հարթում թե ներսի, թե դրսի թշնամու համար։ Ինչու է հայ առաքելական եկեղեցին այսքան քաղաքականացված ու կոռումպացված, ինչու է դարերը ճանկռելով մեր օրեր հասած Հայաստանը 21-րդ դարում այսքան ցավ տեսնում, և ինչ սրտով հայն այսօր եկեղեցի մտնի ու աղոթի, երբ անաստվածները Աստծո տունը դարձրել են վաճառասրահ, հոգիների վաճառասրահ։ Մինչև 17 կուսակցությունները շարունակում են Հայաստան աշխարհի բնաջնջման պլանի իրենց անհեթեթ գործողությունները, Ադրբեջանը ոչ միայն զարգանում է մեծ թափով, այլ նաև Արցախի գրավված տարածքներում ճանապարհներ է կառուցում, իսկ Ֆիզուլիում արդեն սկսել են բնակելի թաղամասերի կառուցապատման համար հողատարածքներ վաճառել մասնավոր ընկերություններին։ Մինչ ազգադավները կշարունակեն պղծել Սևազգեստ մորսուքը, Ադրբեջանը Արցախում նոր քաղաք գյուղեր, դպրոցներ, համալսարաններ, զորամասեր կկառուցի։ Մենք էլ կնայենք ու կզարմանանք, թե ինչպես ստացվեց, որ մենք մնացինք տեղում դոփելիս, իսկ նրանք մեծ լոնքերով առաջ անցան, մոռանալով, որ 30 տարիների ընթացքում մենք ոչ միայն առաջ չգնացինք, այլ ականատես եղանք, թե ինչպես են մեր լուր տարապանքի վրա թալանում երկիրը։ Սարսափելին այն է, որ այսօր այդպես էլ չեն լռել Արփինե Հովանիսյաններն ու Աշոտյանները, ովքեր շարունակում են կեղծ լուրեր տարածել, պարակտություններ մտցնել, հային հայի դեմ հանել, քաղաքացիական պատերազմ են հրահրում, իսկ հայ ժողովուրդը սպասում է իր տված հարցերի պատասխանին. Ինչու սպանվեց հաց բերողը, ինչու մարտի 1-ին հայի ձեռքով հայ սպանվեց, ինչու հոկտեմբերի 27-ին սպանդ կազմակերպվեց խորհրդարանում, ինչու ապրիլյանի զինվորը բահով կռվեց, ինչու Հայաստանի գործարաններն ու կարևոր կառույցները վաճառվեցին, ինչու մենք հեղափոխությունից հետո ժառանգություն ստացանք 7 միլիարդ դոլար արտաքին պարտք, և ինչու նախկին իշխանությունների ներկայացուցիչներից յուրաքանչյուրի կարողությունը 1 միլիարդ դոլարից ավելին է, ինչու մենք այսօր պետական կամ համայնքային հողեր չունենք, ինչու 30 տարի անց Գյումրին անտուններ ունի, ինչու է Մարոզ Մարգոն մոռացել, որ որդի է կորցրել, և այդ որդու հացն ու հագուստը թալանչի գեներալի նկուղում է հայտնաբերվել, ինչու Արփինեն ու Աշոտյանը ասուլիս չեն հրավիրում և պատասխանում վերը նշված հարցերին, և ինչու են նրանք այդքան ատում հայ ժողովրդին ու Հայաստանը։ Հայ ժողովուրդը, հեղափոխություն իրականացրած և ստրկությունից ազատված հայ ժողովուրդը 100,000-ներով մեկ մարդու նման այցելեցին Եռաբլուր, ծնկեցին ու լաց եղան հայ հերոս քաջերի շիրիմներին, իսկ ազգադավ կուսակցությունները անգամ սուքը փորձեցին քաղաքականացնել, հայի ցավը փորձեցին քաղաքականացնել, ի ցույց դնելով իրենց անսահման ատելությունը հայ ժողովրդի հանդեպ, և աղոթում է հայը և խնդրում Աստծուն. Աստված իմ, մեզ համբերություն մի
տուր, մեզ ուժմի տուր, մեզ ելք տուր, Հայաստան աշխարի ապագան տանող դուր տուր, ապրելու հնարավորություն տուր և փրկիազը մեզ իչարեն։ Հարազատներ ջան, բարի երեկո, ոնց եք, ժողովուրդ ջան, սաղիտ կարոտել եմ, այսօր լայվ չեմ մտա, այսօր ձեր ոչ մեկին չեմ տեսել, ոչինչ, որ մտեք էջես, աշխատանքը ստենաք, կհասկանաք, որ շատ մեծ աշխատանքի մեջ եմ էլ է, վիրավոր զինվորների տներով եմ անցել, բոլորի նկարների մեջ ունեմ, իրեք հոգու բաց եմ թողել, որովհետև որն արդեն ավարտվեց մեր համար, առավոտվա 8-ից այդ մարշուտի մեջ ենք, այսենց ասած, չգիտեմ, օգնել ենք, զինվորի հետի նկարները բոլորի մեջ ունա, իմ լսարանից եկած քույրիկը դրսից հովանավոր զինվորի կողքի աղջիկն է, շատ թանկ քույրիկ է, շատ հոգատար, շատ ծանր օր ունեցավ, շատ հուզումնալից օր ունեցավ ինքը, դրսից եկած մեր քույրիկը օգնեց զինվորներին իր հնարավորության չափով, ես այդ զինվորների ցավը տանը մեր ախեք շատ հետաքրքիր էր, համ լաց եղանք, համ հյուրասիրվեցինք, համ չգիտեմ, ամեն ձևի բոլոր զինվորների նկարների իմեջում ա, որ օգնել ենք, երկու հատն էլ նոր եմ օգնել, մեր գյուղի մեջ չեմ հասցրել նկարել, որովհետև այն վիճակը չէր, այն մյուսի հետ դեմքը ամբողջովին ավիրված էր, էլի չենք նկարել, մի խոսքով, որը որ ցանկացել ա նկարվելա, որը չի ցանկացել ի մեր զինվորներն են, մեր օգնած զինվորները մեր այջի մեջ են, այն որ իրեք հատ այսօր գրանցել եմ ու չեմ հասցրել, ու բոլորին ում որ ասել եմ 10-ից հետո կզանգեք, ուղիղ 10-ից 20, բոլորդ հերթով զանգեք, հերթագրեմ, կարգավորեմ, որ մյուսներին էլ օգնեմ, ու ամեն ինչի համար երեխեք շատ շնորհակալ եմ, շնորհակալ եմ Աբարանի ողջ ջոկատից, այդ բոլոր հոպարներից, իրանց ֆիզիկապես ցույց տված աջակցության համար, շնորհակալ եմ դրսի մեր հայությանը ինձ ու իմ զինվորի կողքին կայնելու համար, չգիտեմ ոնց ասեմ, համ լավ օր եմ ունեցել, համ ծանր օր եմ ունեցել, համ շատ, չգիտեմ, սենց հուզումնալից, մի խոսքով շատ դժվար էր, շատ լացինք, շատ, չգիտեմ, համել մեր հոգիները մի տեսակ սենց խաղաղվեց, որ կարեցանք լնենք նորից այդ զինվորների կողքին, մի խոսքով ժողովուրդ ջան, բոլորիցդ շատ գոհ եմ, շնորհակալ եմ, մի թեթև այսօր իմ օրը չեմ ուզում փչացնեմ, ատամներս լվացել եմ, չեմ ուզում բերանս կեղտոտեմ, ուրեմն իմ նկարների տակ, որ ընդհատվեց մի խոսքով, այդքան զինվորների կողքելել ենք, վաղը նորից կանցնենք մեր աշխատանքին, այն զինվորներին, որ այսօր չեմ հասցրել, հաստատ ինձ ճիշտ կհասկանաք, որ օրը վերջացավ, ու սենց կիսատ մնաց, կարակ մտնեքի մեջը, տենակ ինչքան զինվորի կողք ենք եղել, շատ դժվար էր, սաղ տարբեր, մեկը կոշում էր, մեկ Երևան մյուս ծերն էր, մեկը մյուս ծերն էր, մեկը հիվանդանոցներ սպասեցին, մինչև մտանք, մի խոսքով, սենց ծանր խառը օր ենք ունեցել, դրա համար էս վիճակն այլ է, ժողովուրդ ջան, այնուն, որ խնդրել եմ զանգի 10-ից հետո, 10-ից 20 ուղիղ կզանգեք հարազատներ, տետր գրիչով նորից համարները կգրենք, նորից կանցնենք ձեզ աջակցելուն անպայման, որովհետև մենք պարտավոր ենք բոլորս, ոչ մի զինվորի ծնող թոչասի շնորհակալ եմ, այդ մենք ենք շնորհակալ, ու իմ ես անդառնալի աշխատանքը, որ ես անում եմ ծեծուտելով, չգիտեմ, աջ ու ձախ հալածվելով, ասեմ ձեզ, ինչ էլ անեմ, մեռնեմ էլ զինվորի մատ քիչ է, բայց իմ նկարների տակ ինձ մեր քրֆողի մաման, այ այդ զինվորները պետք է սենց անեն, հազար անգամ կներեք, ես նրանց ա վերաբերվում, ով ինձ մեր ակրտե, նրանց մաման այդ զինվորները կանեն են, ինչ որ պետք ա, այն որ դուք ձեր կեղտոտ բերանը բաց եք անում, գարլախներ, դուք ինքներդ էլ կարակ կանգնեք զինվորի կողքին, բայց դուք սրբություն չունեք, դուք հազիվ եթե կանգնեք մարոզի կողքին, տիկին Մարոզ ջան, ասեմ քեզ երկու բառ չեմ ուզեց այսօր բերանս կեղտոտեմ, նախկին Ռոբերտա Սերժական կլանը պետք է այսօր իմ բերանից չհելներ, բայց հելավ, այն որ դու 40-25 տարեկան զինվորին որպես զոհվածի մայր կայնում ես, գոռում ես, պորնիկ դու ով ես, ուրեմն քեզ ասեմ, այդ տղերքը հողի, քարի,
անձրևի ձան տակ կռիվ տվեցին իմ ու քո նմանների համար, ոնց որ ձեր մյուս տղերքը, պարզա, բարի եղ այդ տղերքին հարգես ու այդ տղերքը քո համար պոռնիկներ չեն, պոռնիկ այն մարդիկ են, այն իշխանություններն են, որոնց դու պաշտպանում ես, իմացար, նրանք պոռնիկ չեն, նրանք դու ինչերի մեջով են անցե, եկել են հասը երաբլուր, որ էտել պղծեցիք, էտել հարամեցիք, տղերքին գած պատերազմը սկսված օրվանից մենակ հարամելով եք, պղծելով եք զբաղված, ուրիշ ոչ մի բան չեք անում, լավ տեսանք ձեր 17 կուսակցությունը, ձեր ռոբերտասերժական կլանը, լրիվ տեսանք ինչա կատարվում, պարզա, ամեն ինչ տեսանք. Ընթակվեց հույրեր ունեմ, ես իմ ընգած զինվորներից հավը տանեմ, ես խոնարվում եմ նրանց առաջ, ես ում որ օգնել եմ, ինձ համար թանգու հարազատ են, ամեն ամիս էլ պտի գնամ օգնեմ, են ում էլ, որ այսօր խոսքի այդ վեճը հասցրեցի, օրս ավարդվեց, որովհետև այդ իմ հույրն էլ դրսից եկած իմ հովանավորը, իմ միջոցով ձեզ հովանավորողն արդեն հոգնել էր, ի վիճակի չէր, նա իմ էջում գցած է, իմ զինվորներն իմ էջում են, շատ շնորհակալ եմ, մի քիչ ուշ լայվ կմտնեմ, տիկին Մարոսկու անմակարդակ վերաբերմունքի պատասխանը եռաբլուրում զինվորների նկատմամբ, դրա պատասխանը ես ինքս քեզ կտամ, ներկայիս գործող իշխանության և ներկայիս գործող իշխանության կողքը կանգնած հասարակության տեղը բոլորիդ պատասխանը ես կտամ. Մաններ պետք է ստեղծեն, որ մարդը մնա, ոչ թե խեղճացնեն, ես ասել եմ, գետի ջուրեր կխմենք, մոմի լույսի տակեր կմնանք, բայց չեն գնալու այստեղից, դժվարությունը մարդու համար է, մեկ է, մնալու ենք, ասացի, որ մնալու ենք այստեղ, տոնածառը դնելու ենք, մեր նահատակների հիշատակը հարգելու ենք, որպես քրիստոնյա նշելու ենք, իրենց հիշեցրեցի, որ դուք էլ եք քրիստոնյա, ասացի, ձեր նվերն էլ կտանք, կոնյակ, ես իրեն ուզում էի հասկացնեի, որ քո զինվորները ինձ եկել են մի անգամ ասում էին մագազին վոդկա, ես ասել եմ, օղի չկա մեզ մոտ, մենք չենք խմում, Արցախի իշխանությունները ինչ են ասում, ես իմ Facebook-ի էջում ասացի, եթե հարկ եղավ կստեղծենք ահավնո հանրապետություն, ես շատ չեմ մեղադրում, ինձ համար չէ, բայց գոնե ժողովրդին տեր ու տիրական լինեն, այսօր իշխանությունը ժողովրդի տերը պետք է լինի, մենք չենք դժգոհում, մեր ընկերների միջոցով լուծում ենք ժողովրդի կամավորների խնդիրները, բայց դե զգացմունքներով լցված ենք, ասում ենք ուր է, մեկը գար պետական մարմիններից ասեր, ոնց է, ինչ եք անում, այդ խոսքից հետո եկան պետական մարմիններից Հայաստանի ու Արցախի սոցիալ-նախարարները, ռուս խաղապահները վստահեցնում են, որ եթե անգամ զենքերը հանձնենք, ձեր անվտանգությանը ոչինչ չի սպառնա, ինքը իր ձեռքը իր բրոնեժիլերին խփեց, ասաց, խոստանում եմ, տեղեկացված եկել էր, ասաց, լսել եմ, դու մի գիծ մինապատել ես, ես ասացի, այո, այդպիսի բան կա, ասաց, կարող ես մեզ ցույց տալ, տարա բարձրացավ վերև, տեսավ ադրբեջանցիների մեծ կուտակում կա, ասաց, չէ, շատ կուտակում կա, ես գնամ զորքով գամ, իրենց քշեմ, գնաց ու չեկավ, երևի իր ընդհանուր նաճարնիկն էլ ասաց, չէ, հիմա ես ինչ հասկանամ, գալիս ես, ինձ զինաթափում ես, դրոշազրկում ես, ես կոնֆլիկտներ չեմ ուզում իրենց հետ, փորձում եմ հանգիստ բացատրել, քանի մարդ է շարունակում ապրել գյուղում, մարդիկ այստեղ ապրում են, դա փաստ է, սովորաբար միշտ 11-13 ընտանիք կա գյուղում, գալիս են նաև անհատներ, ես գյուղացիներին ասում եմ, որ չաչար սխալվում է նա, ով հայրենիք հասկացողությունը ինձ հետ է կապում, ամենամեծ սրբությունը հայրենիքն է, անձերը հեչ, պետք է գնան ու գան, ես ասում եմ, այդ զգացողությամբ մնացեք, մենք ամեն ինչով իրար կողքի կլինենք, դիրքերում, ինչ, գալու է թող մեր բոլորի վրա գա, մենք այսօր շրջապատված ենք մեծականակ տեխնիկա ունեցող ադրբեջանցիներով, ես էլի չեմ վախենում, ես ասացի, դու այսօր իմ մայրաքաղաք Ստեփանակերտ բերում ես Ազերի, առևտուր է անում, ես էլ նույն միտքն ունեմ, կարաս ինձ Բաքու տանես, նոր տարվա առևտուր անեմ, ասաց, դա ուրիշ հարց է, թեկուզ ինձ սպանեն էլ ջանդան, բայց պետք է մնա այդ միտքը գաղափարը հայրենիքը պաշտպանելու, այսինքն եթե սա էլ տանք, լավ, հետո, լավ, բոլորս վախկոտ ենք, գնացինք, ոնց ենք ապրելու, ուր գնանք ապրելու, ում աչքերին նայենք, ինչ ասեմ օտարին, եկան ոտքով մտան մեր երկիր, թող սպանեն կամ մահ կամ ազատություն, բայց մենք ընտրում ենք կյանքը, չենք ընտրում մահը։